Որ դեպքում պետք է հանցանք կատարելու մեջ կասկածվող անձին կալանավորել եւ որ դեպքում խափանման այլ միջոց կիրառել։ Հայաստանյան դատարաններն ու քնչական մարմիններն ավելի հակված են նախաքննության ընթացքում մարդուն անազատության մեջ պահել։ Կալանքը օգտագործվում է որպես ճնշման միջոց։ Ճնշման միջոց, որտեղ անազատության մեջ մարդուն ավելի է համոզում, այսպես կոչված չակերտներով կամ ճնշում գործադրում, որպեսզի նա տա ինքնախոստովանական ցուցումներ։ Հաճախ անձին կամիսներով մնում են ճաղերից այն կողմ, չնայած որ դատարանը բավարար ձևով չի հիմնավորում նրանց անազատության մեջ պահելու անհրաժեշտությունը։ Իրավապաշտպանը հիշում է ընդդիմադիր ակտիվիստներ Գևորգ Սաֆարյանի ու Վարդգես Գասպարի դեպքերը։ Եվ Գևորգի եւ Վարդգես Գասպարի դեպքում մենք ունեցանք հետեւյալ փաստը, որ ազատազրկման վայրում քրեական հանցագործությունների մեջ կասկածվող անձինք, որոնք գտնվում են քրեական աշխարհի հսկողության եւ ազդեցության ներքո, օգտագործվեցին որպես գործիքներ, միջոցներ, հա, քաղաքական հայացքներ կամ քաղաքական դիրքորոշումներ ունեցող անձանց նկատմամբ, որոնք դիրքորոշումները հակառակ են իշխանությանը, դրանց նկատմամբ ճնշում գործադրելու եւ բռնություն գործադրելու նպատակով։ Փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը պրակտիկայում հանդիպել է հարյուրավոր դեպքերի, երբ դատարանը փաստական նույն հանգամանքների առկայությամբ մի դեպքում անձին կալանավորում է, մյուս պարագայում ազատ արձակում։ Դա նշանակում է, որ պաշտոնատար անձը ուղղակի կամ անուղղակի շագրված է գործի ելքով, այսինքն կամ գումար են վերցնում, կամ զանգ են տալիս, խնդրում են, կամ ելնելով չգիտեմ կուսակցական շահերից, կամ իր բարեկամների շահերից, կամ ինչ-որ անձնական դրդումներից։ Փաստաբանը պնդում է, իրավիճակը փոխելու համար քայլեր ձեռնարկել չեն շտապում ինչպես արդարադատության նախարարությունն, այնպես էլ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Ըստ նրա անհրաժեշտ է քաղաքական կամք դրսևորել ու խնդիրները հասկանալու համար մտահոգ անձանց մասնակցությամբ անկախ մոնիթորինգ անցկացնել։ Պետք է բարձրացվի կոնկրետ դատավորների եւ կոնկրետ դատանի կողմից տարբեր տեսակ օրենքների կիրառության խնդիրը, և այդ խնդիրը նստել սեղանի շուրջ և որոշել օրենքի մակարդակով, թե դատանի նախադեպի մակարդակով այդ խնդիրը պետք է լուծվի։ Միջդեռ այսօր դատա իրավական համակարգի ապօրինի որոշումների ստուժած քաղաքացիներն արդարություն փնտրում են մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Իսկ իրավիճակը չփոխելու պարագայում Հայաստանը կշարունակի պարտություններն այդ ատյանում վճարելով հսկայական գումարներ հարկատուների հաշվին։